Էմանուել Մարգարյան, Արմենպրես, պետական լրատվական գործակալություն։ Պարոն նախարար, հայ-ամերիկյան օրակարգը իհարկե կարևոր է, բայց պակաս կարևոր չեն քարոզարշավի ընթացքում հնչող հայտարարությունների վերաբերյալ ձեր մեկնաբանությունները։ Հետևաբար, պարոն Միրզոյան, ընդդիմադիրները վերջին շրջանում պարբերաբար մի թեմա են շրջանառում, որ գործող իշխանությունների վերընտրման դեպքում Հայաստան են գալու 300 հազար ադրբեջանցիներ։ Օրերս Սամվել Կարապետյանը հայտարարել էր, թե Ֆրանսիայի նախագահը զանգահարել է Ադրբեջանի նախագահին և խնդրել է մինչև Հայաստանում կայանալիք ընտրություններ կանգնեցնել այդ պրոցեսը։ Չնայած իշխանությունների կողմից պարբերաբար հերքումներին, ընդդիմադիր դաշտում այս խոսույթը ավելի է ակտիվանում։ Խնդրում եմ ևս մեկ անգամ հստակեցնել, պարոն նախարար, արդյոք Հայաստանի և Ադրբեջանի օրակարգում նման հարց կա, 300 հազար ադրբեջանցիներ գալու են Հայաստան, թե ոչ, և եթե ոչ, ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը, որ ընդդիմադիրները քարոզչության հիմնական թեմաներից մեկը դարձրել են այս հարցը։ Շնորհակալություն։ Լուրջ եք հարցնում, չէ՞։ Ես տենց եմ հասկանում։ Դուք լրջորեն այդ հարցը Արձանագրում եմ հայտարարությունը և ակնկալում ձեր մեկնաբանությունը։ Իսկապես, եթե ինչ-որ մեկը լրջորեն դա շարունակում է պնդել, դուք որպես մեդիայի ներկայացուցիչ երևի պարտավոր եք նաև և տեղին է պարզաբանում ձեր։ Դե ինչ, ժողովուրդ ջան, ևս մի անգամ ասում եմ, 300 հազար ադրբեջանցիների Հայաստանում բնակեցման մասին թեզը հիվանդ երևակայության արդյունք է։ Անմտությունը, ավելին ասեմ, մեր հերքումից հետո դա նորից կրկնելը երկու բանի մասին է մտածում։ Կամ կրկնողը չի հասկանում, ընդհանրապես չի, ուղղակի տարրական, ուղեղի ինչ-որ բջիջների մակարդակով չի հասկանում ինչ է ասվում, ու ասում է, որ դա չի լինելու, չկա այդպիսի բան։ Եվ կամ երկրորդը սրիկայությունն է, որտեղ չարամտորեն կրկնում է այն, ինչ որ չկա, փորձելով մանիպուլացնել մարդկանց համար զգայուն հարցերը, փորձելով, այսպես ասած, անօգուտ իհարկե, սեղմել ինչ-որ ցավոտ կետերի, հասարակության համար ցավոտ կետերի վրա։ Ընդ որում ես չգիտեմ, այդ մարդը, որ անընդհատ էս նույն միտքը կրկնում է, այս անհեթեթությունը, իր շահերի տեսանկյունից ո՞րն է ավելի լավ, ո՞րն է ավելի լավ պատճառը, այն, որ ինքը կրկնում է, որտեվ չի հասկանում, թե այն, որ ինքը կրկնում է, որտեվ չարամիտ մտադրություն ունի։ Երկու դեպքում էլ մեր համար բան, արդյունքը կամ, չգիտեմ, դրսևորումը, եզրակացությունը մեկն է, կամերաներ այնտեղ են։ Հարգելի հայրենակիցներ, 300 հազար ադրբեջանցիների Հայաստանում բնակեցման մասին թեզը հիվանդ երևակայության արդյունք է, անհեթեթություն և սրիկայություն։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Եվ այս սրանից հետո հնչում է հարց, իսկ քանի ադրբեջանցիների բնակեցման մասին է խոսքը գնում։ Ոչ մի, պարոն Կիրակոսյան։ Հանրային ռադիո, Աննա Նազարյան։ Մինչև Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը։